Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության ղեկավար Ալեքսանդր Բորտիննիկովը այսօր հայտարարել է, որ Իմարատ Կովկաս ահաբեկչական խմբավորման պարագլուխ Դոկու Ումարովը ոչնչացված է։ Նա հստակեցրել է, որ Ումարովին չեզոքեցնելու օպերատիվ մարտական գործողությունները տեղի են ունեցել այս տարվա առաջի եռամսյակում։ Առաջին անգամ չէ, որ այս անձը մահացած է հայտարարվում։ Հատուկ ծառայություններին ահաբեկչի մահվան լուրը առաջին անգամ հայտնել էին 2005 թվականին, սակայն հետո պարզվել էր, որ նա ողջ է մնացել Ռուսաստանի և Վրաստանի սահմանին հատուկ ծառայությունների աշխատակիցների հետ փոխհրաձգությունից հետո։ Նրան փորձել էին չեզոքեցնել նաև 2009-ի և 2010-ին։ Ռուսաստանի իրավապահների տվյալներով այդ երկրում տեղի ունեցած մի շարք արյունալի ահաբեկչությունների Դոկու Ումարովի ձեռքի գործն են։ Վերջինները անցած տարեվերջին Վոլգոգրադում իրականացված պայթյունները, 2010-ի ահաբեկչությունը Մոսկվայի մետրոյում, իսկ 2011-ին Դոմոդեդովոյի օդանավակայանում։